Մայր Հայաստան կուսակցություն, քվեաթերթիկ համար 4։ Միացիր, որ փոխենք։ Նոյեմբերի 16-ին անպայման մասնակցեք ընտրությանը և ձեր քվեարկությամբ վերջ դրեք այս խայտառակ, կոռումպացված և թալանչի իշխանությանը։ Գյումրեցիները, վանաձորցիները, ալավերդցիները արդեն իսկ հասցրել են մերժել քաղաքացիական պայմանագրին։ Հիմա հերթը ձերն է։ Մենք ձեզ խոսք ենք տալիս, որ այսպես ասած սատանի անիվ կարուսելը, որ ունենք այդ այգին, որը որ շատ անմխիթար վիճակում է, մեր ընտրվելու դեպքում խաղահրապարակը կառուցելու է, դառնալու է շատ հետաքրքիր ժամանցի վայր։ Մասնակցեք, որ այս տհաճ, անդուր տեսարանը վերանա։ Մայր Հայաստան։ Ի դեպ, այդ ստախոսների թիվ 7-ը դա ԵՄ Ադրբեջանի Երևանյան մասնաճյուղն է։ Բոլորս միասին նոյեմբերի 16-ին գնում ենք ընտրության և տեղափոխում կատարում մեր ընտրությունը։ Մայր Հայաստան։ Եվ մենք պատասխանատվությամբ ենք ընդունելու ձեր յուրաքանչյուր վստահության քվե։ Մասնակցեք ընտրություններին, ծանոթացեք ծրագրերին։ Բարև ձեզ, ծանոթացեք ծրագրերին, ծանոթացեք մարդկանց անցած ուղիներին։ Ամեն պարագայում մենք ձեր կողքին ենք լինելու մինչև վերջ։ Վստահելով մեզ, մենք ձեզ կապացուցենք գործով, այլ ոչ թե խոսքով։ Ձեր բոլորի խնդիրը պետք է լինի մերը։ Մայր Հայաստան։ Համար 4։ Մայր Հայաստան կուսակցություն, Գրիշա Հարությունյան, Դավիթ Կարապետյան, Հռիփսիմե Մկրտչյան, քվեաթերթիկ համար 4։ Միացիր, որ փոխենք։